արկա մոտեցումները։ Շնորհակալություն։ Ես կսկսեմ շատ փոքրիկ կարճ հարցադրումը, հարցումից կարելի ասել։ Տեսնելով կամ ասելով Apple-ը որպես ընկերություն, ինչ է առաջերդին գալիս մեր, ինչի մասին ենք մենք առաջերդին մտածում, Apple, ասեմ, iPhone, iPad, iMac եւ այլ, հա՞։ Շատ բարի, եթե մեզ վերադարձնեն իմ presentation-ը, մենք կանցնենք առաջ, ներողություն եմ խնդրում այս փոքրիկ տեխնիկական խնդրի համար։ Մենք ունենք ձայնը, հուսով եմ, թե Zoom-ում share դրած։ Շատ լավ։ Ես կարող եմ կառավարել սլայդերը։ Բարի, լսենք 7 վայրկյան ընկերության գործադիր տնօրեն։ The world's biggest tech companies are getting into healthcare. If you zoom out into the future and you look back and you ask the question, what was Apple's greatest contribution to mankind? It will be about Apple. Ասելության Թիմ Քուքը ասում է, որ եթե մենք ապագայից տասնյակներ անց հարցնենք, թե որն էր Apple-ի հիմնական ներդնումը մարդկությանը, ինչով է նա աջակցել մարդկությանը, դա լինելու է առողջապահությունը։ Կարծում եմ, սա կարելի է այս պահին չէ մեկնաբանել, ըստեղության ես կարող էի նաև այստեղ ավարտել իմ ելույթը, բայց մենք անցնենք առաջ։ Ես ցանկանայի մեկ այլ մեջբերում կատարել։ Վերջերս CivilNet-ում, ուրեմն CivilNet-ի տաղավարում տեղի ունեցավ քննարկում, որին մասնակցեցին Նուբարաֆեյանը, Ռուբեն Վարդանյանը եւ Վաչե Գաբրիելյանը, եթե չեմ սխալվում, եւ նրանք քննարկում էին եւ ներկայացնում էին McKinsey-ի կողմից ուրեմն համաշխարհային այսպես փորձագիտական կազմակերպությունը մշակել է եւ ներկայացնելու է, նույնիսկ եթե չեմ սխալվում, դեռ չի հրատարակվել, մշակել է Հայաստանի համար առաջիկա 20 տարվա զարգացման հայեցակարգ, Armenian 2021-2041 macroeconomic diagnostics, եւ այնտեղ առաջի ուրեմն համար 1 եւ 2-րդ առաջի կարեւորագույն priority-ներից, այսինքն առաջին 5 կարեւորագույն ոլորտներից առաջինը նշվում է թվային տեխնոլոգիաներ եւ 2-րդը առողջապահություն, որը կարծում եմ բնական է եւ հասկանալի։ Եվ դրա համար մենք այսօր փորձենք հասկանալ, թե ինչպես այդ երկու բնագավառների համահունչ եւ զուգակցված կիրառումը, միաձուլումը կարելի ասել, չասեմ ամուսնությունը, ինչ հնարավորություն է տալիս բոլոր ուրեմն հասարակություններին, ոչ միայն առողջապահության տեսակետից, այլ նաեւ երկրներին, հասարակություններին եւ ի վերջո մարդկությանը։ Հաջորդ սլայդը եթե կարելի։ Ուրեմն մենք կսկսենք այնուամենայնիվ մի քանի սահմանումներից, հա, որովհետև էլի գործընկերներ կան, որոնք հարցնում են մեզ, օրինակ, ինչու digital health եւ ոչ e-health, որն է տարբերությունը, ի՞նչն է առասարակ digital health։ Կարծելով իհարկե, որ մեր մասնակիցների մեծ մասը, զգալի մասը, եթե ոչ բոլորը քաղաքտեղյակ են, այնուամենայնիվ մենք փոքրիկ էսպես էքսկուրս կանենք, որպեսզի անգլերեն ասած, այնուհետև լինենք on the same page։ Եվ նաեւ խոսենք իհարկե, ինչի համար է դա կարևոր, մի քանի գլոբալ տենդենսներ, հայեցակարգեր եւ նմանատիպ ուրեմն նախաձեռնություններ այլ երկրներում, ինչպես նաեւ ինչից պետք է փորձել խուսափել եւ կավարտենք մի քանի ուրեմն հիմնական մեսիջներով։ Հասկանալի է, որ առողջապահության համակարգերը բոլոր երկրներում այսօր առաջ կանգնած են լրջագույն ճգնաժամերի առաջ,
եթե կա մեր ընկերներից կամ գործընկերներից անձ, որ կասի, որ ճանաչում է երկիր, որտեղ առողջապահության համակարգը աշխատում է առանց որևէ խնդրի եւ որևէ խնդրի չունի, կարծում եմ նման անձ չի լինի կամ այլապես այդ անձը երևի ոչ այնքան լավ է ճանաչում առողջապահության ոլորտը եւ առողջապահության կազմակերպումը։ Ամենտեղ կան խնդիրներ, խնդիրներ ինչի են կապված, իհարկե դեմոգրաֆիկ փոփոխությունների հետ, այն փաստի հետ, որ մարդիկ հիմա ապրում են ավելի շատ, ավելի երկար, շատ դա շատ լավ է, բայց դա նաև հանգեցնում է նրան, որ վերջին 10-20-30 տարին կյանքի ընթացքում մարդիկ ունենում են բազմաթիվ տարբեր հիվանդություններ, հիմնականում քրոնիկ հիվանդություններ, եւ սա ավելացնում է շատ զգալիորեն ավելացնում է պահանջը առողջապահական ծառայությունների եւ իհարկե դա առաջացնում է նաեւ ավելացնում է գումարները, որոնք ծախսվում են առողջապահության մեջ այսօր, այսինքն 3 տարի ասել, հա, COVID-ից առաջ 2019 թվականին գումարային ողջ աշխարհում ծախսվել է առողջապահության վրա մոտ 8.5 տրիլիոն ԱՄՆ դոլար, ակնկալվում է, որ 2000 հաջորդ տարի արդեն այս տիպը կլինի 11 տրիլիոն, մի քանի տարուց դա կարող է դառնալ 15 տրիլիոն, եթե մենք դրա մասին կնշենք, եթե իհարկե առողջապահության թվայնացումը տեղի ունենա, որտեղ մենք դրա մասին էլ ենք խոսալու։ Եվ իհարկե ուրեմն կադրերի պակաս նաև կա, աշխատողների պակաս, եւ մենք բոլորս բնակիչները, մենք customers, WHO-ն նույնիսկ ասում է հիմա clients, not even customers։ Մենք արդեն բոլորս դառնում ենք ավելի, կարելի ասել, գրագետ, մենք ավելի շատ գիտենք առողջության մասին եւ ավելի շատ ենք նաեւ ուզում ունենալ, եւ այս ամենը իհարկե անդրադառնում է այս ճգնաժամին։ Համարվում է, որ այս թվայնացումը առողջապահության, որ աշխարհում մենք խոսում ենք digital transformation of healthcare եւ թվայնացման այս հեղափոխության մասին, հա, digital revolution in the healthcare։ Եվ սա իրոք դարել է կարևորագույն ուրեմն ոլորտը ողջ աշխարհում։ Մի փոքր ուրեմն կանդրադառնանք մենք սահմանումներին եւ տերմինաբանությանը։ Մարդիկ, ովքեր ակտիվ են եղել այս ոլորտում վերջին տասնամյակների ընթացքում, նկատել են, իհարկե, գիտեն այն, ինչը որ ներկայացրած է այս սլայդում, հա, եթե 1980-ական թվականներին մենք խոսում ենք հիմնականում telemedicine կամ telehealth այնուհետ, հա, այն ժամանակ այս ոլորտի միակ, կարելի ասել, եւ կարևոր մոտեցումները դա հեռաբժշկությունն էր։ Այնուհետ 90-ականներին սկսեցինք մենք եւ 2000-ականներին ավելի ակտիվ սկսեցինք օգտագործել e-health տերմինը, այնուհետ հետեւ m-health տերմինը, որը ի դեպ առաջարկել են մեր հայրենակից, այսինքն հայազգի ներկայացուցիչ, հայտնի մասնագետ պրոֆեսոր Ռոբերտ Ստեփանյանը, որին մենք նշեցինք, որը այս նախաձեռնության հիմնադիրներից կարելի է ասել մեկն է, այս m-health տերմինը, m-health առաջինը օգտագործել է նա 2004 թվականին։ Սակայն վերջին տարիներին, ու կարելի ասել 2015-ից, բայց ավելի շատ իհարկե 2018 թվականից, երբ մենք հիմա դրանք անդրադառնանք, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը թողարկեց մի շարք փաստաթղթեր, որոնց մասին նաև խոսեց դոկտոր Դավթյանը, եւ սկսեց այս անցումը e-health-ից դեպի digital health անվանումը, եւ սրանից հետո հիմա հիմնականում բոլոր ուրեմն բոլոր փաստաթղթերում, թե ԱՀԿ-ի եւ թե փորձագետների կողմից, մենք հիմա խոսում ենք ավելի շատ digital health-ի մասին եւ ոչ միայն e-health-ի մասին։ Ինչու՞։ Այսպես ասում է ուրեմն ԱՀԿ-ն, սա ոչ միայն տերմինի փոփոխություն է, որտեղ թվում է, թե electronic եւ digital, հա, ու ֆիզիկապես կամ տեխնիկապես նմանատիպ, կարելի ասել, բառեր են, սակայն ասելով digital health, անցնելով այդ տերմինին, մենք ուրեմն ցանկանում ենք շեշտել երկու կարևորագույն փոփոխությունները այս վերջի տարիների ընթացքում, որոնք մեզ թույլ են տալիս արդեն չսահմանափակվել e-health տերմինով եւ գնալ ավելի հաջորդ, ավելի բարձր, ոնց որ ավելի համափարփակ տերմինի։ Ինչու՞, որովհետեւ ստեղ շեշտը դրվում է հատկապես digital consumers, այսինքն clients, consumers, որոնք օգտագործում են օրինակ mobile հավելվածներ, դա առաջին սյունն է այս տերմինի, ուրեմն իրարման առաջին մոտեցումը կարևոր, եւ երկրորդ կարևորագույն փոփոխությունը դա ուրեմն առաջադեմ
համակարգչային տեխնոլոգիաների ավելի էլ ավելի եւ շարունակապես ավելի ու ավելի իրարումը ինչպիսին են հիմնականում իրերի ինտերնետը, դա Internet of Things, ինչպես նաեւ արհեստական բանականություն եւ big data analytics, տվյալների անալիտիկա։ Սակայն կան նաեւ եւ այլ իհարկե տերմիններ, նու որպիսի այս տերմինաբանության տերմինաբանական կարելի ասել այս փոքրիկ քաոսից մենք դուրս գանք, մենք փորձում ենք այս ամենը ներկայացնել հետեւյալ նկարով, ինչպես ասեցին, digital health-ը դա այսպես համապարփակ հիմա տերմին է համարվում, որը իր մեջ umbrella term մենք ասում ենք անգլերենով, որը իր մեջ պարունակում է e-health-ը, որը իր հերթին իր մեջ պարունակում է telehealth-ը եւ այնուհետ telemedicine։ Կան նաեւ իհարկե գիտական դիսցիպլինաներ, գիտության եւ կրթության ճյուղեր, ինչպիսին են ինֆորմատիկան, օրինակ, բժշկական ինֆորմատիկա կամ առողջապահական ինֆորմատիկա, bioinformatics, telematics, նո մենք այսպես ենք մոտենում այս բոլոր տերմիներին։ Informatics սա discipline է, ավելի գիտական, գիտակրթական ուղղություն է, հա՞, գիտություն է ըստ էության։ Մինչդեռ ասելով digital health, մենք առաջի հերթին կինիկատի ունենք ոլորտը, գիտագործնական ոլորտը, մենք ասում ենք սա a domain of knowledge and practice, որը ոչ միայն գիտություն է, բայց նաև ընդդեմ բիզնես մոտեցումներ եթե մի շարք այլ բաներ։ Որպես domain, հա, անգլերեն ես նախընտրում խոսել digital health-ի մասին, որպես domain, domain of knowledge and practice, կամ հայերեն մենք ասենք ոլորտ, նա կազմված է իր subdomain-երից կամ ենթավորողներից, որոնց մենք այսպես ենք ներկայացնում այս 8 ուրեմն ենթավորողները։ Առաջինը իհարկե digital health records, հա, թվային առողջապահական գրառումները կամ հին տոմարով կարելի ասել հիվանդության պատմությունները, որտեղ digital health records դա արդեն շատ ավելի մեծ բան է, քան հիվանդության պատմություն, եւ տեղեկատվական համակարգեր, health information exchange, as you can see, hence I saw hence boon e-healthnet, որը Հայաստանում ներկայացված է, ինչպես մենք գիտենք եւ ինչպես Ստեփան դեմ նշվեց, հայաստանյան միասնական տեղեկատվական առողջապահական տեղեկատվական համակարգով, Armed համակարգով։ Այնուհետ իհարկե դա telehealth, telemedicine, virtual visits, այն բոլորը, ինչ որ արվում է հեռավորության վրա, հեռակա կապ հաստատելու, օրինակ պացիենտ բժիշկ կամ բժիշկ բժիշկի միջև, այնուհետև mobile health, digital therapeutics, թվային պատկերներ եւ պատկերների անալիտիկա, virtual augmented mixed extended reality, robotics, gaming կարանձին որպես ենթավոլորտ ճյուղ, sensor-ներ, տարբեր գործիքներ, որոնք ուրեմն գրանցում են տվյալներ եւ փոխանցում են հեռավորության վրա, ինչպես նաև հերակա պացիենտների հերակա մոնիտորինգ եւ այսպես կոչված ambient assisted living։ Հաջորդ ենթավոլորտը դա big data analytics and AI, artificial intelligence, ինչպես արդեն նշվեց, եւ ի վերջո digital biomarkers, omics, genomic informatics եւ այսպես կոչված precision medicine, ճշգրտային բժշկություն, որին մենք անդրադառնանք մի փոքր ուշ։ WHO-ն նաեւ 2019 թվականին արդեն հրապարակել էր իր կլասիֆիկատորը, կարելի ասել, համակարգումը digital health interventions, որը իհարկե մենք հիմա չենք անդրադառնա մանրամասնությամբ, բայց տեսնում եք, որ 4 այսպես բանով է, բլոկերով է գնում digital health interventions for clients, մեզ բոլորիս համար, for healthcare providers, հիվանդանոցների, կլինիկաների, for health system managers, այսինքն առողջապահության կառավարիչների համար, եւ data services. Մեկ սլայդով մենք խոսենք ինչու է կարևոր digital health-ը եւ ինչ է նա ըստ էության տալիս։ Կարծում եմ դա պիտի որ լինի, հա, բոլորիս համար հասկանալի, ստեղ խոսքը գնում է առողջապահական ծրագրի, ուրեմն առողջապահության լուծումների եւ մոտեցումների, թե հասանելիության, թե որակի բարձրացման մասին, այստեղ խոսքը գնում է տնտեսելու մասին, հա, հիշում ենք, մենք արդեն սա նշեցինք, այս կարող է լինել ըստ McKinsey-ի նույն փորձագետների փորձագիտական խմբի, սա կարող է լինել ողջ առողջապահական ծախսերը 2030-ին, եւ digital health-ի կիրառումը կարող է 10-ից 20% տնտեսել, որը իհարկե կազմում է հսկայական գումար։
Խոսքը իհարկե գնում է բժշկական եւ առողջապահական կրթության եւ դիտության մասին, խոսքը գնում է ավելի արդյունավետ առողջապահության մենեջմենթի կառավարման մասին, խոսքը գնում է ավելի լավ բնակչության ավելի լավ առողջապահության մասին տեղեկություն տալու մասին եւ ի վերջո նաեւ ինչու՞ չէ, կարևոր է նաեւ կոռուպցիոն ռիսկերի նվազումը։ Անշուշտ թվային առողջապահությունը ունի իր նաև մարտահրավերները, ինչպես ցանկացած հեղափոխություն, ինչպես մենք շատ լավ գիտենք, հա, ցանկացած հեղափոխություն չի լինում առանց իր մարտահրավերների։ Որոնք են սրանք։ Նու առաջինը մենք միշտ ասում ենք, որ որպեսզի թվայնացումը առողջապահության զարգանա տվյալ երկրում, առաջի հերթին անհրաժեշտ է, որ երկրի ղեկավարները ամենաբարձր մակարդակով ոչ միայն հաջատեղյակ լինեն, այլ նաև ընդունեն այդ գաղափարը, հասկանան դրա կարևորությունը եւ commitment անգլերեն ասած չգիտեմ հայերեն ոնց ինչպես ուղղակիորեն թարգմանել, բայց լավ բառ է, commitment պետք է լինի երկրի leadership-ի, երկրի ուրեմն ռեկավարների կողմից։ Երկրորդը եւ այս ամբողջը արդեն երևի թե հասկանալի է դառնում, ինչու ենք մենք ինչպես նշեց պարոն փոխնախարար 2010 թվականից առ այսօր փորձում բարբերաբար այսպիսի միջոցառումներ կազմակերպել, որպեսզի տեղեկացնել ոչ միայն ուրեմն մասնակիցներին, ոչ միայն առողջապահական եւ high-tech ոլորտի ներկայացուցիչներին, այլ նաեւ լայն հանրությանը ներկայացնել։ Պիտի բոլորը իմանան եւ ընդունեն։ Անշուշտ կարևորագույն խնդիրներ կան, որոնք պիտի լուծվեն, խնդիրներ կապված ներդնումների հետ։ Անշուշտ առողջապահության լիարժեք թվայնացումը պահանջում է, դա ամենտեղ է այդպես, պահանջում է լուրջ ինվեստիցիաներ, հա, ԱՄՆ-ում օրինակ առ այսօր 36 միլիարդ դոլարից ավել ներդրվել է առողջապահության թվայնացման մեջ, Գերմանիան հիմա ներդնում է էլի մի քանի միլիարդ եվրո, Մեծ Բրիտանիան ներդրել է մոտ 8 միլիարդ փաունդ, եւ ի դեպ պետք է ասել շատ լավ արդյունքների չի հասել, եւ դրա մասին էլ մենք հիմա խոսում ենք, տեխնոլոգիական մարտահրավերներ, ուրեմն մարքեթինգ, digital health marketing, ռեգուլացիայի, հա, ֆրագմենտացիան այդ մարքեթինգ, դա է խնդիրը, տվյալների ստանդարտիզացիան է խնդիր, տվյալների պաշտպանությունն է խնդիր, անշուշտ անշուշտ անհրաժեշտ է կատարել որոշ օրենսդրական փոփոխություններ երկրի մակարդակով, որպեսզի այս ամենը աշխատի։ Անշուշտ պետք է մտածել ինչպես այս ամենը պետք է փոխհատուցվի, թե պետության կողմից, թե մասնավոր առումով եւ այլ։ Սակայն մենք ասում ենք, որ ինչն է ամենակարևորը, ամենակարևորը անհրաժեշտ է, որպեսզի բոլոր կարևոր դերակատարները լինեն, ոնց որ մենք այսօր փորձում ենք անել, հա, մեկ սենյակում, մեկտեղ բոլոր սթեյքհոլդերները պետք է, դա պիտի լինի համահունչ աշխատանք, որտեղ պիտի մասնակցեն թե առողջապահության ոլորտի ղեկավարները, թե բժշկական հաստատությունները, թե ակադեմիա, այսինքն կրթական գիտական հաստատությունները, թե high-tech industry-ն, եւ բոլոր առհասարակ, բոլոր թե օրինակ ապահովագրական ընկերությունները, այսինքն բոլոր այն դերակատարները, եթե յուրաքանչյուր դերակատար չի մասնակցում այս process-ին, ապա նրա կողմից չի լինում այդ commitment-ը, եւ ի վերջո իհարկե շատ առաջ գործը չի լինում, եւ այդպիսի բազմաթիվ օրինակներ մենք գիտենք, եւ ես 1-2 օրինակները կբերեմ նույն Գերմանիայի, հա, որտեղ օրինակ մի քանի 1-2 stakeholder-ներ 20 տարի առաջ ոչ այնքան ընդունել են այս process-ները, եւ վիտոգի 2002 թվականից սկսել է Գերմանիան աշխատել այս ուղղությամբ, հիմա 20 տարի անց նոր հասնում այնտեղ, ուր կարող է լինել արդեն 15 տարի առաջ։ Մի քանի ուրեմն հին կարևորագույն տրենդերից մենք խոսենք, mobile health, դա այսինքն այն ամենը, ինչ որ արվում է smartphone-ների հավելվածներով, այս թվին ես կհրավիրեմ ձեր ուշադրությունը, այսօր արդեն 350,000 տարբեր health եւ wellness հավելվածներ, 350,000 յուրաքանչյուր օր ավելանում է մոտ 250 նոր հավելված յուրաքանչյուր օր, իհարկե ոչ բոլորն են այնուհետ ակտիվորեն կիրառվում։ Հաջորդ սլայդին մենք կարող ենք տեսնել, որ եթե օրինակ 2015 թվականին զգալի մասը հենց wellness հավելվածներ է, հիմնականում դիետա, stress management, physical activity եւ այլ,
այսօր արդեն շատանում են նաև ուրեմն զուտ բժշկական հավելվածները։ Հաջորդ կարևորագույն տրենդը իհարկե դա հեռաբժշկության այսպիսի կարելի ասել պայթյունանման զարգացումը հենց 2020 թվականի հատկապես սկսած, որովհետև COVID-ը դարավ մի աննկարագրելի, կարելի ասել անհավատալի ինչ-որ մի այսպես իհարկե դա կատաստրոֆա էր, եւ այդ կատաստրոֆան մյուս կողմից նպաստեց թվայնացման, առողջապահության թվայնացման եւ հատկապես հեռաբժշկության պայթյունանման զարգացմանը։ Այստեղ նույնպես ես գրավիրեմ ձեր ուշադրությունը այս թվին, իգնակ եւ պարունակ 1370%-ով ավելացել է հեռաբժշկության ծառայությունների կիրառումը Գերմանիայում, 1370%-ով։ Սա խոսքը գնում է հարյուրավոր անգամներ։ Եթե 2019 թվականին BC, ինչպես մենք ասում ենք, հա, before COVID, Գերմանիայում եղել է 188 կլինիկաներ, որոնք կատարում են հեռաբժշկություն, ապա 2020 թվականին արդեն եղել է 31397։ Հա, դա դի, հա։ Հաջորդ է նույն census wearables, հա, ստեղերի մի քանի խոսք, սա ստատիստա շատ լուրջ մեծ ուրեմն ռեսուրսի տվյալներն են, connected devices, հա, smart devices, սկսած մեր smartphone-ներից, smartwatch, տարբեր այլ wearables եւ այլն։ Նմանատիպ device-ների քանակը, այդ device-ների, որոնք կապած են ինտերնետի, այսօր կազմում է մոտ, եթե չեմ սխալվում, 38 միլիարդ, 2025 թվականին արդեն կլինի 75 միլիարդ, եւ այդ ամենը իհարկե պլյուս 5G եւ հաջորդ սերունդները, գիտենք որ արդեն 6G-ի վրա են աշխատում մարդիկ, հատկապես օրինակ Չինաստանում, այսինքն մոտ ապագայում արդեն 5G-ն, ոնց որ ասում են, չմարսած, դեռ մենք ունենանք նաեւ 6G-ն, 6G։ Եվ այս ամենը նույնպես այս ամենը ստեղծում է բերում է տվյալների քանակության պայթյունի։ Գիտնակ եւ պարունակ, միայն ԱՄՆ-ի համակարգում, եթե 2013-ին բոլոր առողջապահական տվյալները իր գումարային կազմում էին 150 exabytes, հա, exabyte, որպես հիշեցում, դա 10-18-րդ ուրեմն bytes, հա, այսօր արդեն դա 23 zettabyte-ն է, zettabyte-ը դա ուժը 10^21 ստեպին, հա, 10^21։ Հայտնի է, որ առողջապահական տվյալների գումարային քանակը, գիտեք, պարոն, այս աշխարհում կրկնապատկվում է յուրաքանչյուր 2 տարի։ Կրկնապատկվում է յուրաքանչյուր 2 տարի։ Եվ այստեղ հարցը իհարկե առաջանում, թե ինչպես այս բոլոր տվյալները, որոնք գալիս են տարբեր աղբյուրներից իհարկե, նույն electronical records, վճարումների տվյալներից, դա տարբեր սենսորներից, տարբեր գործիքներից, լաբորատորիաներից, ի վերջո իհարկե դա գալու է նաև մեր գենոմների գենետիկական ինֆորմացիայից, որը արդեն իսկ կատարվում է, եւ այդ ամենը ըստ էության, հա, իդեալական ապագայի իդեալական աշխարհում այդ ամենը լինելու է մեկ տեղում, մեկ ռեկորդում, եւ դա թույլ է տալու բժիշկներին, մասնագետներին նախ շատ իհարկե այն դեպքում, եթե այդ սարսափելի քանակությունը տվյալների մշակվի ժամանակակից մոտեցումներով, օգտագործելով արհեստական բանականության ալգորիթմերը, օրինակ, որը նույնպես այստեղ դուք տեսնում եք, ինչպես է ավելանում PubMed-ում բժշկական գիտությունների, գիտական աշխատությունների քանակը, սա միայն եթե չեմ ասում, հա, machine deep learning, այսինքն արհեստական բանականությանը վերաբերող գիտաշխատությունների քանակը նույնպես էքսպոնենցիալ, հա, ամեն ինչը մենք գիտենք, որ հիմա աճում է էքսպոնենցիալ, եւ այդ ամենը ի վերջո թույլ կտա անցնել այդպես կոչված precision medicine, որը լինելու է, որը արդեն նորագույն եւ կարդինալ, կարելի ասել, այլ մոտեցում է բուժմանը, երբ պացիենտին բուժումը կատարվում է ոչ թե ստանդարտիզացված, ինչպես դա ընդունված էր եւ ընդունված է առ այսօր, այլ յուրաքանչյուր պացիենտին հիմնվելով իր տարբեր տվյալների վրա, այդ թվում նաեւ եւ առաջի հերթին դուցի ուծե գենետիկական տվյալների վրա մոտեցումները, բժշկական մոտեցումները լինելու են անհատական, դա կոչվում է անհատական բժշկություն կամ precision medicine, ճշգրտային կամ ճշգրիտ կարելի ասել բժշկություն, հա, precision medicine։ Օրինակ այստեղ է ԱՄՆ-ում եւ Եվրոպայում արդեն բավականին լուրջ առաջընթաց կա, ԱՄՆ-ն 2000, եթե չեմ սխալվում, 15-ին, այո,
այնտեղ մեկնարկեց all of us ծրագիրը, որի շրջանակներում նրանք ուրեմն ծրագիրը սպոնսորն է ծրագիրը եւ ծրագիրը կատարվում է ըստեղության իրենց առողջապահության ազգային ինստիտուտի կողմից, NIH-ի կողմից։ Ուրեմն նպատակը որն է, 2 միլիոն իրանք 2 միլիոն անձանց ամերիկացիների, նրանք պիտի հավաքեն այդ ողջ տվյալները, այդ ողջ տեղեկությունը, ուրեմն electronic health record-ներից, հատուկ հարցաթերթիկներ, lab tests, payment data եւ genomic data, որի հիման վրա մշակվելու են այս ժամանակակից ուրեմն ինդիվիդուալ բժշկության ինդիվիդուալ մոտեցումները։ Արդեն այս պահին ես ստուգեցի դա ուրեմն 2011 թվականի հունիսի մի քանի օր առաջ եմ ճշտել, արդեն իրենք ունեն 315,000 գրանցված անձ։ Նույն նմանատիպ պրոյեկտ արվում է արդեն նաև Եվրամիությունում, որը կոչվում է 1 million genomes, 1 million genomes initiative, եւ այնտեղ նույնպես պետք է գրանցվեն մարդիկ իրանց գենոմիկ տվյալներ, եւ որի հիման վրա զարգանա այս precision medicine-ը։ Նաև Եվրոպայում արդեն ստեղծվում է, աշխատում են միասնական համաեվրոպական բժշկական եւ գենետիկական տվյալների միասնական շտեմարանի վրա, համ Common European Health Data Space։ Չի կարելի չնշել իհարկե COVID-ը, ինչպես ես արդեն ասացի, COVID-ը այս կատաստրոֆան եւ այս ուրեմն ճգնաժամը ամբողջ աշխարհի համար, ասում եմ, մղզավանջը, մյուս կողմից իհարկե կարևորագույն, այսպես կարելի ասել, test bed ի հայտ եկավ, հենց թվային տարբեր մոտեցումների համար։ Մենք արդեն նշեցինք հեռաբժշկությունը, բայց նաև տարբեր symptoms checkers, հա, ավելվածներ, որոնց միջոցով մարդիկ կարող են ճշտել մուտքանել իրենց սիմպտոմները եւ ստանային օրինակ ավտոմատացված պատասխան, թե որքանով է հավանականությունը, որ նրանք COVID-ը ընկան։ Կամ remote monitoring, հա, այն նույն օրինակ սատուրատորը, որով մենք չափում ենք մեր արյան թթվածնի հագեցվածությունը, դրանք հիմա միացված են իհարկե եւ հեռակա ուղարկում են տվյալները ուրեմն հեռակա կենտրոն, այսինքն այդ նույն remote monitoring-ը, բայց նաեւ իհարկե public health surveillance, contact tracing եւ այլ եւ այլ եւ այլ շատ բազմաթիվ նորարարություններ նաեւ մենք տեսանք COVID-ի ժամանակ եւ COVID-ի պատճառով, COVID-ի հետևանքով, սա այն է, որը երևի այս միակ կամ լավագույն օրինակն է, երբ ասում են չկա ճարի առանց բարի։ Այսպես միջազգային մի քանի մոտեցումների մասին մենք խոսենք, սա վերջին արդեն մասն է իմ զեկույցի, իմ ելույթի։ Մենք արդեն ասացինք, որ հա World Health Organization, համաշխարհային առողջապահության համաշխարհային կազմակերպությունը լրջագույն մոտեցում եւ լրջագույն գործողություններ է կատարում առողջապահության թվայնացմանը նպաստելու ուղղությամբ։ Միայն այստեղ դուք տեսնում եք այն կարևորագույն փաստաթղթերը, որոնք ուրեմն հրատարակվել են 2018 թվականից առ այսօր ԱՀԿ-ի կողմից։ Ինչի համար ենք մենք սա ասում, ինչի համար եմ ես սա ցույց տալու, որպեսզի ավելի լավ մենք հասկանանք, որ ըստ էության իհարկե սա համեմատած նոր ոլորտ է, իհարկե սա հեղափոխական ոլորտ է, իհարկե մենք նույնիսկ ասենք ոլորտի կարելի ասել փորձագետներս կամ ոլորտում աշխատողներս չենք կարող այսօր հասկանալ, թե 10 կամ 20 տարի անց ինչ ենք մենք ունենալու digital health-ի տեսակետից, եւ ոչ մեկ ձեզ հստակորեն դա չի ասի, համոզում եմ ձեզ, բայց ասածս նաե որ մենք կարիք չունենք հեծանիվ օրինելու, որովհետեւ բազմաթիվ փաստաթղթեր կան, որոնք նպաստում են, որոնք թույլ են տալիս, օգնում են օրինակ ազգային կառավարություններին եւ առողջապահական ոլորտի ղեկավարներին մշակել իրենց հայեցակարգը։ Նույնը ուրեմն Եվրամիության նույնպես էլի դեկլարը ես չնշեցի, որ WHO-ն հա 2018 թվականի ուրեմն համաշխարհային առողջապահության համաշխարհային համաժողովին ընդունեց այդ առաջնական այդ դեկլարացիան, որը կոչ է անում բոլոր անդամ երկրներին զարգացնել, մշակել, զարգացնել, ներդնել եւ առաջ տանել իրենց digital health ռազմավարությունը։ Նույնատիպ communique, ուրեմն եւ declaration-ը նաեւ հրատարակվել է Եվրամիության կողմից նույն 18 թվականին,
ԱՄՆ-ն մենք արդեն նշեցինք դեռևս 2009 թվականին իրենք ընդունեցին օրենք Health Information Technology for Economic and Clinical Health, այդպես կոչված high-tech օրենքը, որի շրջանակներում իրենք սկսեցին massiv մեծ ուրեմն ներդրումներ առողջապահության թվայնացման մեջ եւ այդ ներդնումների հետևանքով է որ իրենց օրինակ electronic health record-ների քանակը այստեղ դուք տեսնում եք, հա, դիմանդանոցներում ոչ ֆեդերալ 2008 թվականին եղել է մոտ 10% ու հիմա գրեթե 100%-ով թվայնացված է առողջապահության համակարգը։ Սա ինչի մասին է խոսա, իմ համար օրինակ ես միշտ իմ ուսանողներին ասում եմ, տեսնակի պարունակ, որ տեսեք ԱՄՆ-ի օրինակը, մենք գիտենք որ ԱՄՆ-ում շատ դոկտոր Եսային շատ ավել դրա մասին կասի, այնքան էլ շատ չեն սիրում եւ այնքան շատ չեն ֆեդերալ top down վերևից եկող ինիշիատիվները, հասկանում եք, բայց թվայնացման պահով դա եղել է պետական հանրային ուրեմն մոտեցումներ եւ բրիշները սկզբից դրան էին բավականին դեմ։ Ինչպես էին Ամերիկայում դա անում։ Բարձր Ամերիկայում Federal Government-ը չի կարա ուրեմն օրենք ընդունի եւ պարտադրի կոնկրետ օրինակ մասնավոր կլինիկային կամ մասնավոր բժշկին ընդունել թվային electronic health record։ Բայց իրանք անում են դա incentive-ներով, հա՞։ Մեթոդը նուտա ի բրանիտ carrot and stick, հա, սկզբից գումարներ են հատկացնում, որպեսզի այդ թվայնացումը անի, այնուհետև 5 տարի հետո ասում են այն հիվանդանոցները, օրինակ, որոնք թվայնացված չեն, օրինակ պետ պատվեր չեն ստանա։ Վերջացած։ Գերմանիայի մասին ես արդեն նշեցի, ասացի, որ իրենք սկսեցին 2002 թվականին, իրենք ստեղծեցին իրենց այդ կենտրոնը, կոչվում է Gematik, դա նու կարելի ասել մեր NEO-ի, հա, National Health Operator-ի, կարելի ասել անալոգ, հա, կամ մեր նախինում է Կենգի անալոգ, Կենգի օրոզին դա։ Ստեղծվել էր 2002 թվականին, հենց իրագի գերմաներեն դա անվանվում է Telematic Infrastructure, այսինքն այդ միասնական ամբողջ ցանցը միացնելու, կապելու իրեր հետ բոլոր ուրեմն հիվանդանոցները, ներդրումները եւ հաստատությունները եւ բաները առողջապահության առողջապահական ինշուրանսները ապահովագրությունները ներդրում 5 լեզվով մենք դժվար ենք ասել եւ ի վերջո 2015 թվականին երբ ես գնացի Գերմանիա, նոր իրանք սկսեցին այս ուրեմն քարտերով անցան այդ բժշկական ապահովագրական քարտերի Գերմանիայում համակարգը գործում է այս քարտերի ձևով, հա, իրենց ապահովագրական քարտերը էլեկտրոնային քարտերով։ So այսինքն, հա, 13 տարի, համարյա 15 տարի դա տևեց, բայց այսօր Գերմանիան դառնում է այն երկիրը, որը ողջ աշխարհում արդեն խոսում են նրա մասին, որ մի 5 տարի անց Գերմանիան կլինի իհարկե համաշխարհային լիդերը էլեկտրոնային այդ առողջապահության թվայնացման։ Ինչու՞։ Ելի ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ մի քանի թվի։ 28 վերջին 3 տարվա ընթացքում, տիկնակ եւ պարոնայք, 28 օրենք է ընդունել Բունդեստագը, որոնք վերաբերում են թվային առողջապահությանը։ 28 օրենք, որոնցից 6-ը միայն թվային առողջապահության մասին է։ Եվ ես արդեն նշեցի, այդ օրենքներից վերջինը, ամենավերջիններից մեկը, այդպես կոչված Krankenhaus-ում սկսեց, որը կարելի է թարգմանել հիվանդանոցի ապագայի օրենք կամ ապագա հիվանդանոցի օրենք, չգիտեմ ինչպես կուզենալ, Krankenhaus-ում սկսեց ամեն դեպքում գերմաներեն էլ էսը։ Նա ենթադրում է 4.3 միլիարդ եվրոյի ինվեստիցիաներ նույնպես հիվանդանոցները թվայնացնելու համար։ 15 տարի առաջ 2015 թվականին Գերմանիան Եվրամիության 28 երկրներից եղել է վերջից երկրորդ տեղում, նախավերջին տեղում առողջապահության թվայնացման մակարդակով։ 5 տարի անց կարծում եմ նա կլինի արդեն առաջինը կամ առաջիններից մեկը, ինչի որտեղ նաև հիմա օրենք ընդունեցին իրանք, որով այս արդեն ունիկալ է Գերմանիայի փորձի տեսակետից, ոչ մի այլ երկրում դա նմանատիպ օրենք դեռ չկա, դա այդպես կոչված դիգիտալ ֆսորդունսկիզես, թվային digital care, digital healthcare acts, որին մեջ մասնավորապես բժիշկները արդեն կարող են պացիենտներին նշանակել smartphone-ի հավելվածներ եւ դրա համար ստանալ փոխհատուցում
ապահովագրությունից։ Սա առաջին փորձն է համաշխարհային մակարդակով եւ սա այն է, որը մենք նաեւ կարելի է մտածել նաեւ իհարկե Հայաստանի համար։ Նաեւ այդ նույն օրենքին համաձայն նրանք սկսել են փոխհատուցել, այսինքն վճարել հերաբերշկության համար, որը նախնում չի եղել, եւ նաեւ նույնիսկ, տեսեք, Գերմանիայի նման պետությունը, Գերմանիայում մոտ շուրջ 15 տարվա ընթացքում թվային առողջապահության թվայնացման զարգացումների կարևորագույն ուրեմն խանգարող հանգամանքը եղել է, եւ Տիկին Մերկումյանը շատ լավ կհասկանա, ես ինչ նկատի ունեմ, եղել է Դատենշուցը։ Այսինքն գերմանացիների վերաբերմունքը տվյալների ուրեմն պահպանման, որը շատ լուրջ տեղ է կազմում ցանկացած գերմանացու ուրեմն կարելի ասել նույնիսկ գերմանական մենտալիտետին։ Եվ դա եղել է կարևոր խնդիրներից մեկը։ Այսօր արդեն գերմանացիները օրենք են ընդունել, որ համասարանական կլինիկաներում ռացիոնների տվյալները անոնիմայստ բնականաբար, այսինքն անունացված, կարող են իրարվել գիտական հետազոտությունների համար առանց ռացիոնների consent ստանալու Գերմանիայում։ Տիկնայք եւ պարոնայք, մենք հաճախ նշում ենք Իսրայելի օրենքը տարբեր ասպարեզներում, դա արդեն դարել է ընդան հաճախ է կիրառվում եւ նշվում, որ ես մի քիչ նույնիսկ ամաչում եմ նորից սրա մասին խոսել, սակայն չեմ կարող չասել, որովհետեւ Իսրայելը ողջ աշխարհում արդեն հայտնի է որպես այն հաբը, այն երկիրը, որը շատ լուրջ, այսպես կարելի ասել, զիլո զայավկու, հա, նա իրեն ներկայացնում է position անում, позиционируется, да, как будущий лидер в области цифрового здравоохранения, որպես digital health hub եւ digital health համաշխարհային մակարդակով կենտրոն։ Տերքին մի քանի թիվ, սա ուրեմն շատ մեծ այսպիսի փաստաթուղթ է, strategy digital health the Israeli promise, իրենք ասում են։ Ինչ-որ մարդիկ ասում են, Իսրայելն է լինելու 5 տարի, 10 տարի հետո այն երկրներից 6-10 երկրներից, որոնք լինելու են ողջ աշխարհի այդ առողջապահական տեղեկատվական համակարգերի կենտրոնը եւ նրա ամենաակտիվ ուրեմն բիզնեսներից բիզնես կենտրոնը նաեւ, որովհետեւ այդտեղ հասկանալի է խոսքը գնալու է միլիարդների, եթե ոչ տրիլիոններ, տրիլիոնների ուրեմն մասին, հա՞, դրա մասին մենք դեռ խոսենք։ Տեսեք, Իսրայելը ներդնում է թվային առողջության մեջ 4.5% միջազգային ամբողջ գումարներից, որոնք ներդրվում են digital health-ի մեջ, ողջ աշխարհում 4.5%-ը արվում է Իսրայելում։ Մինչդեռ Իսրայելի բնակչությունը ողջ մարդկության ամբողջ երկրագնդի բնակչությունից կազմում է 0.1%, այսինքն այստեղ խոսքը գնում է 45 անգամ, հա, եւ ավել։ Այսօր մենք արդեն ունենք, այսինքն մենք չէ, նրանք ունեն 550 ստարտափեր digital health-ի միայն 550 ստարտափեր։ Բոլորը սա եւ այսպես իրենք ցույց են տալիս այն հենց այդ էկո համակարգը, որը նաեւ մեր, այսպես ասած, vision-ն է եւ մեր երազանքն է Հայաստանի համար ստանալ այսպիսի էկո համակարգ, հա, թվային առողջապահության էկո համակարգ։ Digital health companies, I say academy, ուրեմն բժշկական ներուժում կրթական ասոցիացիաներ, healthcare providers, pharma, medical devices, cyber security, telco, tech corporations, payers and financial institutions, investors and services, government and policy makers, professional networks and associations. Եվ այս սա է, որ մենք ինչի մասին մենք խոսում ենք, որ բոլոր stakeholder-ները պետք է լինեն մեկ տանիքի տակ, այլապես Հայաստանը թվային առողջապահության առումով նույնպես Իսրայել երբեք չի դառնա։ Եվ հա, տեխնիկանի նաև լավ այսպես ցիտատներ են, մեջբերումներ են այդ նույն ուրեմն փաստաթղթից, the Israeli promise, որտեղ ասվում է, թե որոնք են Իսրայելի օրինակ առավելությունները, ինչի են նրանք մտադիր դառնալ համաշխարհային լիդեր թվային առողջապահության մեջ, հա։ Եվ ընդ որում դա իսրայելացիները չեն ասում, դա ուրեմն business development manager ինչ է ասում, ինչում է, հա, այստեղ, այսինքն մի քանի առավելություն ունի Իսրայելը, եւ մենք տիկնակ եւ պարոնակ կարծում ենք, որ Հայաստանը եւ Հայաստանյան եւ հայությունը
Նու մասնավորապես այդ առավելությունների նմանատիպ առավելություններ նաև ունի կամ կարող է ունենալ անձինս նույն դայասպորան շատ առաջատար մասնագետներ, թե բժշկական, հայ-տեք սեկտորը շատ լավ զարգացող, որտեղ մենք գիտենք, որ Հայաստանի երևի թե լավագույն զարգացող սեկտորներից մեկը դա հայ-տեք սեկտորն է։ Ինչն է Իսրայելում շատ լավ, որը նաև կարծում եմ պիտի լինի մեր մոտ, դա սա է, գիտնայք եւ պարունայք, substantial push for digital health from the Israeli government side. Այսինքն իրանց կառավարությունն է հասկացել, թե ինչ է թվային առողջապահությունը այդ երկրի համար, եւ ես ասել եմ, ասում եմ եւ նորից ուզում եմ կրկնեմ, տիկնայք եւ պարոնայք, խոսելով թվային առողջապահության մասին, մենք բնավ ինիկատիչ ունենք միայն առողջապահության ոլորտը, բնավ digital health-ը ոչ միայն մեր առողջության մասին է, տիկնայք եւ պարոնայք, digital health-ը ըստ իս եւ ըստ մեր նախաձեռնության համահիմնադիրների դա երևի թե Հայաստանի եւ հայության առանց չափազանցության կասեմ միակ շանսն է դառնալ միջազգային մակարդակով խաղացող միջազգային գլոբալ player, որտեղ որևէ այլ բնակավարում կարծում եմ մենք սրա հնարավորությունը չունենք եւ առաջիկա 30 կամ 50 տարի չենք ունենա։ Այսպես, բիզնեսների մասին մի փոքր, հա, այստեղ մենք տեսնում ենք, թե ինվեստիցիաների քանակը թվային առողջապահության մեջ ինչպես է աճում, հա, 600 միլիարդ դոլար 2024 թվականին է ակնկալվում, այս պահին մոտավորապես global investment-ները մոտ 2-300 միլիարդ դոլար է ողջ աշխարհում, տարբեր, ուրեմն, տարբեր սուբդոմենների մեջ, հերակա monitoring, electronic health records, health-based analytics, այլ հիշում եք արդեն մենք խոսեցինք Apple-ի, կարծում եմ եւ հուսով եմ Apple-ի օրինակը շատ ակնառու էր, հա, կարեւոր էր, սակայն տիկնակ եւ պարոնակ դա միայն Apple-ը չի, եւ դա միայն Tim Cook-ը չի բնավ, որը հասկացել է, որ 20 տարի անց Apple-ը ինչ որ անելու է, նրա անելիքների 90% լինելու է առողջապահության մեջ, լինելու է digital health, հարգելիներս, սիրելիներս, մարդիկ, ովքեր որ տեսնում են պերսպեկտիվան, այսօր գիտեն արդեն, որ բոլոր թվայնացման, թվային բոլոր տեխնոլոգիաներից ամենայն հարգանքով banking-ի, transportation-ի կամ որևէ այլ, բայց պետք է շատ լավ դիտակցել, որ 20-30 տարի անց այդ ամենը թվային առողջապահության հետ համեմատած լինելու է Չասեմ, այսպես ասեմ, առողջապահական տեխնոլոգիա մասը digital տեխնոլոգիաների անշուշտ լինելու է առնվազն 3/4, եթե ոչ ավել, բոլոր թվային տեխնոլոգիաների։ Ինչի՞, տիկնայք եւ պարոնայք, շատ պարզ պատճառով, որտեղ այստեղ խոսքը գնալու է մարդու կյանքի երկարացնելու, նաեւ արհեստականորեն երկարացնելու, այստեղ խոսքը գնալու է ռոբոտիկսի մասին եւ այլ, ու շատ հեռու գավառից չգնա, բայց առաջիկա 2-3 այսինքն մեր սերնդի կարելի ասել մեր կյանքի ընթացքում կարծում եմ մենք շատ հետաքրքիր զարգացումներ դեռ կտեսնենք, եւ այս է սրա համար է, որ հսկաները tech giants, հա, Apple-ը արդեն մենք նշեցինք, Microsoft-ը 20 միլիարդ ինվեստիցիա այսօր մեկ ամիս առաջ into digital health, հա, Amazon-ն է շատ ակտիվ, Alphabet-ն է բնականաբար սուպեր ակտիվ, հա, deep mind իրանք ունեն, իրանց հատուկ արհեստական բանականության branch-ն է, Google-ի, եւ ինչ ասած, որ իրենք նաեւ գնացին Fitbit-ը դա հենց այս wearable bracelet-ների արտադրողն է, ամենա առաջատարներից մեկը, բայց Apple Watch-ը օրինակ իրանք արդեն այսօր համարում են դա, մենք ասում ենք POC device, point of care device, որը այսօր արդեն Apple Watch-ով կարելի է այնքան բան անել, որը 10 տարի առաջ հնարավոր չէր անել երբեմն մեկ կլինիկայի շրջանակներում, հա, իսկ թե ինչ հնարավոր կլինի այդ նույն ոչով անել 10 տարի անց, կրկին դուք ես նորից դրան չանդրադառնամ, այո, թողնեմ ձեր ֆանտազիայի վրա, հա, եւ ոչ միայն իհարկե Philips, IBM, Medtronic, դա GE Healthcare, դրանք են, Siemens, իհարկե, ես չնիշեցի, օ, Siemens Healthineer,
իրենց branch-ը, որը մեր հարևան քաղաքում է Նյուրնբերգում, Վերլանգենում, Նյուրնբերգում, միլիարդավոր ինվեստիցիաներ, priority, մենակ դրա մասին է մարդիկ հիմա խոսում, ասում եւ կատարում, pharma, big pharma, Pfizer-ը մեզ շատ լավ հայտնի, Merck-ը, Johnson & Johnson, Novartis, Roche, GSK, GlaxoSmithKline, բոլորը նույնպես իրենց հիմա բյուջեների շատ զգալի մասը թվայնացման է նվիրված։ Lessons learned, հիմնական խնդիրները, ինչի մի շարք երկրներում մենք նշեցինք արդեն, եւ Մեծ Բրիտանիայի օրինակը, Գերմանիայի օրինակը, Նիդերլանդների օրինակը, Ավստրալիայի օրինակը, բոլոր այդ երկրներում եղել են խնդիրներ հետեւյալ կարգի։ Մարդիկ ներդրել են միլիարդներ դոլար կամ պաունդ կամ եվրո եւ ակնկալվող արդյունքը չեն ստացել։ Ինչու՞, շատ առաջատար կա եւ շատ ակտիվ, ուրեմն շատ ակտիվ բլոգեր եւ ինֆլուենսեր Digital Health-ի Բերտալան Մեշկու անունով Հունգարիայից, որը the future the medical futurist շատ ներուսում։ Իշ ստեղծված բանը, պորտալը կոչվում է the medical futurist, այսինքն futurologa, ապագայի մասին է մտածում, գրում եւ այլն։ Շատ ակտիվ է, ով ու մեթակիր է, կարող եք LinkedIn-ում իր ուրեմն գրություններին հետևել։ Նա այսպես ասեմ, նա գրում է, թողարկում է, գրում է այնքան, որքան ես օրինակ չեմ հասնում կարդալ, ասենք ասեմ։ Շատ ակտիվ է։ Եվ նա այս վերջերս թողարկել է մեկ նյութ, որը կոչվում է Reasons Why National Digital Health Initiatives Fail։ Եվ երեք գործոն է նա բերում։ Առաջինը, a focus on health IT rather than digital health. Սա ինչը նշանակում դիտնակ է բանալ, սա նշանակում է, որ digital health-ը դա բնավ հիվանդանոցներում մի քանի համակարգիչ տեղադրելու եւ նույնիսկ այդ համակարգիչները նույնիսկ ինտերնետին կապելու չի. Digital health is far above and beyond simply health information technology. Մարդիկ, ովքեր դա չեն գիտակցում, դա վերում է խնդրի։ Ինչու՞, որտեղ digital health-ը պարտադիր պահանջում է այդպես կոչված cultural transformation, ladies and gentlemen. That's why we call it digital transformation. It's not just about technology, and it's not even so much about technology. It's about the people embracing that technology and finding the mechanisms how to make that technology work. Այսպես կարելի է ձևակերպել, եւ երրորդը ներողություն եմ խնդրում սրա համար, բայց Բերտալան Մեշկուի խոսքերն են. Policy makers don't know enough about digital health. I think որոշում ընդունողները, կառավարությունները պարզապես քաջատեղյակ չեն digital health-ի մասին եւ չգիտեն այն ամենը, ինչը մենք փորձեցինք այսօր այստեղ ներկայացնել եւ իհարկե դրա հետեւանքով best practices. Promote the safe use of digital health technologies, regulate new technologies as fast as possible, prevent and address ethical challenges. Եվ այստեղ դուք տեսնում եք Բրիտանիայի մասին օրինակ բաները, հա, այսպես բազմաթիվ նյութեր են եղել։ DHSC must still learn, то есть իրանք դեռ պիտի հասկանան բրիտանացիները lessons of its failed IT programs. NHS-ը Մեծ Բրիտանիայում նույնպես, ես ցույց տվեցի դες, իրանք օրինակ 3 միլիարդ pound ներդրեցին մի ծրագրի մեջ, որը հետո մի 3-4 տարի հետո հասկացան, որ այդ ծրագիրը ոչ մի բան է, ուղղակի փակեցին։ Այսինքն այդ 3 միլիարդ բանը, pound-ը պարզապես կարելի ասել կամուտ է դա։ Ինչպես կարելի է սա սրանից խուսափել, հարգելի դիտնակ եւ պարոնակ, եւ ես ավարտում եմ սրանով իմ կներեք, եթե մի փոքր երկար ստացվեց այս պրեզենտացիան, բայց ուսով եմ այնուամենայնիվ հետաքրքիր էր մեր ուրեմն դիտորներին եւ մասնակիցների համար։ Առաջինը, որը մենք պիտի հասկանանք, այստեղ նույն տեսնում եք 8 մեսեջներ։ Ըստ իս կարևորագույն մեսեջներ, որը մենք ուզում ենք communicate անենք, այսինքն հասկանալի եւ հասանելի դարձնենք Հայաստանի մեր բոլոր գործընկերներին, բոլոր այն մարդկանց, ով ես նորից պիտի կգնեմ potential stakeholder-ները այս process-ի մեջ։ Message համար 1. Digital health is in its infancy. Այսինքն այն, որ մենք արդեն տեսնում ենք, դիտնակ եւ բառնակ։ Այնինչ իմացին մենք ես վերջին 40 րոպեն մոտ խոսում էի,
դա ընդամենը ամենասկիզբնա, դա դեռ այն նորածին երեխան է, որը կրկնեմ, երբ որ մեծացավ եւ դարավ հասուն մարդ, երբին դժվար է պատկերացնել, թե ինչ է լինելու նույնիսկ մեզ. Digital health, ինչպես ես արդեն ասացի, եւ սա իմ ամենակարևոր մեսիջն է, դա ոչ միայն healthcare-ի մասին է. Digital health is about the future of our very societies. Որովհետեւ առանց դրա, իհարկե, հետագայում ոչինչ չի լինի, զարգացում չի լինելու պարզապես. Սա պետք է շատ լավ դիտակցեն. Digital health should be focused on the societal needs and not only be driven by technology, of course. Մենք հասկանում ենք դրա համար կամ տեխնոլոգիաներ, տեխնոլոգիական կամպանիները չափազանց կարևոր են, նրանք կարևորագույն մասն են այս ամեն ինչի, բայց որոշումները, կարևորագույն որոշումները եւ ռազմավարական որոշումները պետք է լինեն ամենա ուրեմն բարձր աճաններում եւ ամենաբարձր մակարդակով. Consider interests of all stakeholders, ասացինք եւ կրկին կասենք, պետք է լինի ուրեմն մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի այդ տեխնոլոգիաները հասանելի դառնան բոլորին, որպեսզի հուսափենք այսպես կոչված digital divide-ից, հա, digital divide, որ մարդիկ, օրինակ, տարես մարդիկ, մարդիկ, որոնք այնքան էլ չունեն սմարթֆոնների հետ կամ չեն սիրում կամ չեն կարողանում, որպեսզի այդ մարդիկ դուրս չմնան այս process-ներից. Հաջորդ իմ message-ը, որ իմ կարծիքով top-down approach-ը ավելի կարևոր է e-health-ի մասով, այսինքն այդ տեղեկատվական համակարգերի եւ այլն, ինչպես արեցին ամերիկացիները, ինչպես հիմա անում են գերմանացիները եւ այլոք, եւ նույն Էստոնիան իհարկե էլին առաջատար երկրներից մեկը, եւ Ֆինլանդիան, որը դառնում է հաջորդ hub-ը միջազգային, եւ այլ փոքր ազգեր Հայաստանի պես, որոնք ուզում են դառնան լուրջ խաղացողներ եւ կարծում են, որ դա պիտի արվի հենց digital technology-ների եւ հատկապես digital health-ի մասով. Top-down approach, իսկ բանի համար, հա, հավելվածներ օրինակ consumer digital health-ի համար հակառակը կարելի ասել bottom-up approach-ը, ըստ իս ավելի նպատակահարմար է։ Եվ ի վերջո նորից ներուսուն եմ խնդրում, որ նորից եւ նորից կրկնում եմ սա, բայց կարծում եմ սա կարևորագույն մեսիջը, դիտնայք եւ բարունայք, successful development and widespread adoption of digital health solutions of digital health requires a solid understanding, հաջողակ լինել, հասկանալ եւ long term commitment and investment by the national authorities. Առանց սրա ոչինչ հնարավոր չի լինի։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Դա ընդամենը կայքն է իմեր ասոցիացիայի եւ վերջի սլայդը կընտրեմ նորից ցույց տան մեր գործընկերները, որովհետեւ ես նաեւ ձեզ իհարկե մեծ սիրով հրավիրում եմ մեր DigiHealth Day կոնֆերանսին, որը մենք երկրորդ տարին է արդեն կազմակերպում ենք, միջազգային կոնֆերանս է, որը մենք կազմակերպում ենք մեր համալսարանում Գերմանիայի, բայց իհարկե որի մասնակցում են նո աշխարհի կարելի ասել շատ լուրջ opinion leader-ներ, expert-ներ եւ այլ։ Նոյեմբերի 12-ին է դա ընդերի ունենալու, իհարկե online ռեժիմով գրանցումը անվճար է, այնպես որ բոլորին հրավիրում ենք եւ խորհուրդ ենք տալիս միանալ եւ մասնակցել այս համաժողովին, եւ դուք կլսեք եւ տեսնեք եւ իմանաք էլ ավելի, այսպես ասենք, digital health-ի մասին։ Նոյեմբերի 12-ին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։